Բարո քոչարան բարո ձեզ Այս անգամ հարաբակից ինչ որ ակնկալիքներ կարող է հարություն ունենալ Գիտես որ ես ոտի վրա հարցազրույց Դե բայց բոլորս եք ոտքի վրա Այս ժամանակ հնարավորություն կունենաք այդ հարցին Այդքան դեռ մամուլի ասուլիս է լինելու եւ քննարկելու եք թե ինչ ենք անելու հետագայում Միջև է հերացած չլինի Նիկոլ Փաշինյանը Դե այս անգամ որպես նախկին նախագահ եք մասնակցում որպես առաջնորդ դաշինքի թե շարքային քաղաքացի Լավ ինչ որ հույսեր կան միայն դա ասեք Մարտի կան որոնք որ ձեզ հետ հույսեր են կապում Մամուլում գրվել էր որ ասել է եթե այս անգամ էլ ձախող եք այլևս չեք մասնակցի Ասել են եթե այս անգամ էլ ձախող եք հատուկ չեք լսում հատուկ ուզում եք չլսեք բարո քոչարյան Մնացածը լսում եք, այդ մեկը չէ։ Որևէ հուսադրող բան ասեք, թե ոչ։ Միայն դա ասեք եւ ավարտենք այսքանով։ Դե ոտքի վրա միտինգ անում ենք, քայլում ենք, հարցազրույց չենք տալիս։ Բոլորը հարցազրույց տալիս են ոտքի վրա։ Դե տիկնապա ոտքի վրա ինձ հետ ահրում։ Բոլորը ոտքի վրա են այս պահին անում։ Նիկոլ Փաշինյանը ոտքի վրա ինչ որ բաներ է ստորագրում։ Դա փորձել եք կանխել օրինակ։ Գիտեք, չէ՞, տենց չեմպիոնատ բան կա, աշխարհի չեմպիոն կա։ Հետ բազելու։ Իտե ասում որ ընդդիմությունն էլ հիմա այսպես Եթե այսպես շարունակեք, մի քանի դեր ժամանակ Իսկ ընդդիմությունը ինչի մրցումների կարող է մասնակցել այսպես անվերջ քայլելով, պարոն Քոչարյան։ Ես էլ ձեր մասին եմ ասում։ Ինչ ռեկորդ եք սահմանելու այսպես։ Սովոր եմ արդեն, պարոն Քոչարյան։ Ձեր միտինգներին շատ եմ քայլել հետ առաջ բոլոր փողոցներով։ Որևէ հուսադրող բան չեք ասում մի խոսքով։ Հա, տեսեք, ինձ նորից մեկուս ասում են ձեզնից։ Հետ ենք հաշվում։ Լավ, լավ, որ չեք լսում հատուկ։ Կարևոր է ժողովուրդը ձեր խոսքը լսի։